Տիգրան Ավինյանը մի վերնաշապիկ է տպել տվել, որի վրա գրված են ձեր եւ Սամվել Կարապետյանի սխալ արտասանված բառերը, եւ Նիկոլ Փաշինյանը հիացած է այդ շապիկով։ Ինչպես կմեկնաբանեք։ Շատ պարզ, քաղաքապետը, որ իմանա ինքը քաղաքապետ է, ոչ թե մայկա տրուսիկ տպող, որ հաճոյանա վարչապետին։ Նա այդ հաճոյանալը պետք է հաճոյանա Ավինյանը երևանցիներին։ Այսքան ժամանակ նա պետք է կառուցեր մետրոների կայաններ, մետրոներ, թունելներ, ճանապարհներ, երևանցիների համար օդը մաքուր լիներ։ Այսօր ամենամեծ քանակով հիվանդությունները, ռակ հիվանդությունը Երևան քաղաքում է։ Օդը մաքրել, ոչ թե տրուսիկ մայկա տպել, որ Նիկոլ Փաշինյանը ասի հալալ է։ Այսօր ես, Սամվել Կարապետյանը, որը երկրի համար արել ենք, ներդրել ենք, ազգի պատիվը բարձ ենք պահել, ոչ թե պետք է քննադատել, վախացնել տառասխալը։ Ես կարամ ասեմ, որ իրանք տառերն էլ չգիտեն, այդ անգիլ արած խոսում են, եւ հիմնական նախադասությունները չեն տիրապետել։ Որ տիրապետեն, իրանք այսքան փաստաթղթեր չէին ստորագրի, ի վնաս մեր երկրի, մեր ժողովրդի։